Եցայքի այրերատ նահանգի Վանան գավառի գլխավոր բերդերից էր Կարսի բերդը, որ հայ պատմիչների աշխատություններում հիշատակվում է որպես քաղաքի ամուր պատնեշ, որն օգնել է հայերին դիմակայել դժնամական հարձակումներին, բայց 1918 թվականի ապրիլի թուրքական հարձակումը քաղաքը չկարողացավ դիմագրավել։ Այնուհետ կարդ ժամանակով Կարսի մարզը վերադարձվեց հայերին։ Մեկ տարի չանցած 1920-ին թուրքերը նորից գրավեցին քաղաքը, ու հայրենի օջախներ վերադարձած հայերը լքեցին Կարսը, հույսը սրտում, որ էլի ինչ-որ բան կփոխվի ծուր աշխարհքի երեսին, ու էլի տուն կդառնան։ Բայց տուն դարձ այդպես էլ չեղավ։ Կրպեյանների ընտանիքն էլ եկավ հաստատվեց Ուջանում, բայց Ուջանից իրենց Կարսը չէր երևում։ Կրպեյանների ազգից Խոսրովը Ուջանից եկավ հասավ Արտենի լեռան ստորոտը, բարձրացավ կանգնեց գագաթին ու հեռու հեռվում, ասես մարմին առած երազ, տեսավ Կարսը։ Կրպեյանների ընտանիքը հաստատվեց Արտենի լեռան լանջին փռված բնակավայրում, ուր միայն սար էր ու քար, բայց այնքան մոտ էր հայրենիքին, այնքան մոտ էր Կարսին։ Արեք գյուղում, Ժորիկ և Սեդա Կրպեյանների ընտանիքում էլ 1965 թվականի ապրիլի 21-ին ծնվեց նրանց 6-րդ զավակը, Թաթուլը։ Գրաճանաչ դառնալուց հետո Թաթուլը Գյուլիզար տատի գաղթի ու ջարդի պատմություններով երկրի կարոտով ներծծված հեքիաթների կարիքն այլևս չուներ։ Կարդում էր ու կարդում։ Հետագայում արդեն գրում էր հորինած բանաստեղծությունները։ Բանաստեղծություններ, որոնք թաթախված էին հայրենիքի կարոտով, Կորուսյալ հողերի վերադարձը տեսնելու հավատով, հայրենասիրությամբ, պահպանելով ժողովրդական բանահյուսությունից եկող բառ ու բանը, կարուց քաղաքին հատուկ խոսքն ու մտածողությունը։ Իր հորինած ոտանավորների զուգընթաց նա ուշի ուշով լսում ու մտապահում էր գյուղի տարեցների երգած երգերն ու խաղիկները։ Տարիներ անց այդ ամենը նրան պետք էր գալու, հետո նա երգելու էր։1985 թվականից Մարաթուկում երգող Թաթուլը համալսարան ընդունվելուց հետո ստեղծեց իր Կարս ազգագրական խումն ու գյուղի տարեցներից մամիկներից լսած երգերը սովորեցրեց ուսանող ընկերներին, միախառնելով իր հայրենակարոտ ստեղծագործությունները, որոնք դառնում էին երգեր և ուղեկցվում ազգագրական պարերով։ Փորձերն արվում էին ազատ լսարաններում, որոնց մասնակցում էին ազգային զարթոնքից ոգևորված մի խումբ ուսանողներ։ Թաթուլը սկսում է անդամակցել Միացում հասարակական կազմակերպությանը։ Արդեն իսկ Արցախյան շարժման երիտասարդական թևի սիրված առաջնորդներից էր, զանգվածային երթերի ու հանրահավաքների, նստածույցերի ու դասադուլների կազմակերպիչներից և ուսանողության շրջանում կարոշչություն իրականացնող առաջամարտիկներից մեկը։ 1989 թվականին ամուսնանում է Իրինա Բարսեղյանի հետ,
Իսկ 1990 թվականի փետրվարի 20-ին ծնվում է նրանց դուստրը, Ասպրամը։ Թաթուլը դեռ տակավին չճաշակած ընտանեկան սիրո պտուղները, դեռ չվայելած դստրիկի առաջին թոթովանքները, նորաստեղծ ընտանիքի հոգսը թողնելով երիտասարդ կնոջ Իրինայի ուսերին մեկնում է Արցախ։ 1988 թվականի փետրվարն էր։ Մայրաքաղաքում ուժ գնացող հանրահավաքների հետ ուժ գնանում էր Արցախի հայաթափության վտանգը։ Ուստի հարկավոր էր անցնել Ղարաբաղ և օգնել տեղաբնակներին հարձակումներից պաշտպանվելու համար։ Ես շնորհավորում եմ մեր մեծ հաստանակը, որի կազմակերպիչները դուք եք։ Ձեր հոգու, ձեր շնչի ծնունդը այսօր արթնացավ։ 7-րդ դարի անմար եկեղեցին այսօր շնչեց, ծնվեց, ոնց որ ծնվում է մարդուկը երկունքի ցավերից, որոնք զգանք մեր մատաղներով, մեր մատաղները բերենք մատաղանելով այս Սուրբ Արուջի հողում, այս Սուրբ եկեղեցու առաջ ծնգի գալով, մի ավելորդ անգամ հիշելով, որ մենք ապրում ենք, որպեսզի ապրենք երկար, գոյատևենք, որպեսզի մեր շունչը խառնենք ամբողջ հայքի ես հովին, քամիներին ու գնանք հասնենք դեպի Մարսիս, Մարսիսն էլ առնենք։ Թաթուլը ոմն Հրայր Կարապետյանի փաստաթղթերով իբրև Գետաշենցու թոր մեկնեց Գետաշեն ու միջնակայք դպրոցում պատմություն, 8-ամյայում նաև երկ երաժշտություն դասավանդեց, ստանձնելով ուսումնական մասի ղեկավարությունը։ Ադրբեջանցի ելուզակների հետ Գուրզա Ալին էր շրջակայքում ահու սարսափ տարածում։ Մի գիշեր Թաթուլը երկու ընկերոջ հետ մնաց լեռներում, և այդ օրից Գուրզա Ալիի հետքը կորավ մերձակա անտառներից։ Մորուք աճեցրած գյուղական ուսուցչի մասին լուրերն անցնում էին շուրթից շուրթ, և ադրբեջանցիներից քչերը գիտեին, որ իրենց իմացած գյուղական մորուքավոր ուսուցիչը նաև Գլգուարչն էր ու Խչոն, որ ռադիոկապով հաճախ եթեր էր դուրս գալիս, հրահանգներ ստանում ու տալիս։ Մեծագույն սիրով ու նվիրումով կատարելով ուսուցչի իր պարտականությունները, նույնպիսի նվիրումով էլ կատարում էր գյուղի պաշտպանի իր դերը, գիշերը հերթապահելով, առավոտ վաղ քարերով մատները քերել, մաքրել, լվանալով, որ իր աշակերտներն իրենց ուսուցչին անկարգ ու անփույթ չտեսնեն։ Նրա գիշերային ու ցերեկային տարապանքների լուրբ կանները մարտական ընկերներն էին՝ Արթուրը, Հրաչիկը, կապավոր Լենա Մայրիկն ու մյուսներն էին, բայց ոչ աշակերտները։ Աշակերտները պետք է խաղաղ, ապահով ապրեին ու կրթվեին։ Նրանք պաշտպանվում էին ու կրթվում։ Թաթուլը հաճախ էր կրկնում, որ Գետաշենը կդատարկվի միայն իր դիակի վրայով։ Թաթուլն ասում էր. «Ինչու եք վախենում մահից? Հողի համար ես հենց հիմա պատրաստ եմ մեռնելու, հողի, ազգի համար. Ես ոչ մի անգամ չեմ գնա Երևանի օդանավակայանում իջնեմ, ասեմ Գետաշենը հանձնեցի. Ես այստեղ կմեռնեմ, այդ բանը չեմ անի»։ Բայց Գետաշենի վրա ամպեր էին կուտակվում։ Հայ ֆիդայինների ազնազող նվիրումի շնորհիվ անարեկ դարձած Գետաշենը հայաթափելու համար չարաբաստիկ օղակ գործողություններ նախապատրաստվում։ 1990 թվականի ապրիլի 30-ին օղակ ռազմագործողության սանձազերծման օրը, գերի վերցնելով 17 խորհրդային զինվորականների, մեկ ադրբեջանցի ուղեկցորդի և խորհրդային բանակի գնդապետ Մաշկովին, Թաթուլ Կրպեյանը նրանից վերցնում է խորհրդային բանակի և ադրբեջանական ՕՄՈՆ-ի համատեղ մշակված օղակ ռազմական գործողության պայմանական չերով պլանը։ Գործողության կասեցման հրահանգը միայն գնդապետը կարող էր տալ։ Թաթուլն ընդվզեց, սակայն նման դեպքերում ընդվզումները ճակատագրական են լինում։ Թաթուլն այլևս խանգարող հանգամանք էր ու նրանից ազատվել էր պետք։ Հնչեց դավադիր կրակոցը, Գետաշենի արձիվն ընկավ ու նրա ցավագրկ կրինչն արձագանքվեց Գետաշենի անտառներում և այսօր ասես արձագանքվելով ժամանակի բավիրներում եկել հասել է մեզ։ թվականի սեպտեմբերի 20-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով հայրենիքին մատուցած բացառիկ ծառայությունների համար Գետաշենի ենթաշրջանի ինքնապաշտպանության հրամանատար Թաթուլ Կրպեյանը հետմահու արժանացել է Հայաստանի ազգային հերոսի բարձրագույն կոչման և պարգևատրվել հայրենիք շքանշանով։